Անցնենք մեր հաջորդ էջին, ներկայացնենք երկրում և վերջինի սահմաններից դուրս մի շարք նորություններ։ Իրադարձությունների քրոնիկան է եթերում, ինչպես գիտենք, երկրում շարունակվում են ընդդիմության կողմից բողոքները։ Առաջիկայում ընտրություններն են։ Վրաստանը բարելավել է իր վարկանիշային միավորը համաշխարհային բարեկեցության ինդեքսում և այդպիսով հասել պատմական առավելագույնի։ Այս մասին տեղեկությունը տարածում է կառավարության վարչակազմը։ Ըստ նրանց, Վրաստանը ստացել է 100% վարկանիշային սանդղակից 61.8%-ը։ Համաշխարհային բարեկեցության վարկանիշում Վրաստանը առաջ է անցել բոլոր հարևան երկրներից, ինչպես նաև հետխորհրդային բոլոր երկրներից, բացառությամբ մեր Բալթյան երկրների։ Ես ուզում եմ դիմել ընդդիմության յուրաքանչյուր ներկայացուցիչի, մենք պետք է կարողանանք ընդհանուր լեզու գտնել, մտնել խորհրդարան և պարլամենտական ամբիոնից արձագանքել մեր երկրի ընդհանուր մարտահրավերներին, քանի որ մենք բոլորս միասին պետք է կերտենք այս երկրի ապագան։ Իր խոսքում ասում է վրացական երազանք կուսակցության գործադիր քարտուղարը Թբիլիսի քաղաքապետ Կախա Կալաձեն։ Ինչպես գրում է Կալաձեն սոցիալական ցանցում, 2020 թվականի խորհրդարանական ընտրություններում առկա էին այնպիսի թերություններ, որոնց համար իշխանություններն ընդդիմությունը փոխադարձ պատասխանատվություն են կրում։ Եվ այս ամենը բարելավման և շտկման կարիք ունի։ Միևնույն ժամանակ Կալաձեն ասում է, որ ընդդիմությունն ու իշխանությունները պետք է կարողանան միավորել երկրում լավ գործեր անելու համար։ Հայաստան համահայկական հիմնադրամը գործադիր տնօրենի վստահեցմամբ իր նպատակներից չի շեղվել։ Կառավարության բոլոր ծախսերը հիմնադրամի հետ համաձայնեցված են։ Նպատակն ընդհանուր է օգնել պատերազմի տուժածներին, տեղահանվածներին, Արցախ վերադարձողներին, վիրավոր զինվորներին։ Հիմնադրամի ղեկավարությունը այս պահին հստակ թիվ չի կարող հրապարակել այն մասին, թե պատերազմի ընթացքում հիմնադրամին նվիրաբերած ավելի քան 170 միլիոն դոլարից որքանն է փոխանցվել կառավարությանը։ Գործադիր տնօրենն ասաց՝ մի փոքր սպասել, մինչև լինի համապատասխան հաշվետվությունը։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը երեք արտաքին գործերի նախարարության աշխատակազմի ներկայացրեց նորանշանակ նախարարին Արա Ավաքյանին։ Վերջինս մեկ ամիս պաշտոնավարել է որպես փոխգործ նախարար, իսկ դրանից առաջ եղել է լատինամերիկյան և եվրոպական տասնյակ երկրներում դեսպան։ Նորանշանակ ղեկավարը կարևորել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցը տեղափոխել լիվանագիտական հարթակ։ Հայաստանի պաշտպանության նախարարը հրաժարական է տվել, տեղեկությունն այս մասին տարածում է տեղի մամուլը։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը պաշտոնին է նշանակվել 2018 թվականի մայիսին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության փոխանցումը երկրի զորամիավորումները մուտք են գործել Լեռնային Ղարաբաղի Աղդամի շրջանում։ Տեղեկությունն այս մասին տարածում է տեղի մամուլը։ Եռակողմ համաձայնության հիման վրա, որը ստորագրվել է Ադրբեջանի նախագահի, Հայաստանի վարչապետի և Ռուսաստանի նախագահի կողմից նոյեմբերի 20-ին, Ադրբեջանի զորամիավորումները մուտք են գործել Աղդամի շրջան, ասում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած տեղեկության մեջ։ Ադրբեջանի զորքի տեղաշարժը պատկերող տեսագրությունը տարածվում է սոցիալական ցանցով։ Նոյեմբերի 9-ին ստորագրված եռակողմ համաձայնության հիման վրա նոյեմբերի 20-ին Աղդամի շրջանը պետք է անցներ Ադրբեջանի վերահսկողության տակ։ Ձյան ելմերկասառույցի պատճառով ներքին պետական նշանակության զուգդիդիր վարի Մեստյան Լաստիլի ավտոճանապարհին 148 կիլոմետրից 198 կիլոմետր հատվածում արգելված է կցովի, կիսակցովի ավտոտրանսպորտի և 30 տեղ ունեցող ավտոբուսների երթևեկությունը։ Տեղեկությունն այս մասին տարածում է Վրաստանի շրջանային զարգացման և ենթակառուցվածքի նախարարության ավտոճանապարհային վարչությունը։ Մնացած տիպի ավտոտրանսպորտի երթևեկությունը թույլատրելի է հակասայթաքող շղթաների կիրառմամբ։ Ավտոճանապարհին 1 կիլոմետրից 148 կիլոմետր հատվածում ավտոտրանսպորտի երթևեկությունն ազատ է։ Համաճարակը փոխեց նաև Թբիլիսիի բարոկոյի փառատոնի կազմակերպիչների ծրագիրը։ Միջոցառումներն այս տարի կավարտվեն առցանց Թբիլիսիի պետական կամերային նվագախումբը 12-ի փոխարեն ներկայացնում են ընդամենը 2 համերգ։ Փառատոնի շրջանակներում հայտնի իտալացի երաժիշտ Կայցելի Վրաստան բարոկոյի գործիքի ուղեկցությամբ ստեղծագործությունների հետ մեկտեղ առցանց փառատոնի հյուրերը կտեսնեն նաև Թբիլիսիի ժամանակակից բալետի տեսահոլովակի շնորհանդեսը։ Մեկ տեսանյութում հավաքված տարատեսակ մանրանկարներն ու ստեղծագործությունները նվիրված են Գյորգի Ալեքսիձեի 80-ամյակին։